Խոսենք թվերով։ Նվազագույն սպառողական զամբյուղ։ Ո՞րն է դա։ Նվազագույն սպառողական զամբյուղը մեկ անձի հաշվով մեկ ամսվա ընթացքում անհրաժեշտ մթերքների հաշվարկի քանակն է։ Մթերքներ, որոնք մարդը պարտադիր պետք է հնարավորություն ունենա ձեռք բերելու։ Հիմա թվերը։ 2024 թվականի պաշտոնական տվյալներով նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը կազմել է 75 811 դրամ։ Մինչդեռ 2018 թվականին դրա արժեքը կազմել է 49 219 դրամ։ Այսինքն, այս կարճ ժամանակահատվածում նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը գրեթե կրկնապատկվել է։ Այն իրականությունում, երբ կենսաթոշակների միջին չափը այսօր կազմում է շուրջ 49 000 դրամ։ Այսինքն, միջին կենսաթոշակ ստացող մարդը հնարավորություն չի ունենալու ապահովել ամսեկան սպառողական զամբյուղը, այսինքն ամսվա կտրվածքով իր օրգանիզմի համար անհրաժեշտ մթերքներ գնել։ Որոնք են այդ ապրանքները։ Դրանք են ձուն, շաքարավազը, կաթը, բանջարեղենը, մրգերը, հացը, մսամթերքը, ձկնեղենը։ Ու այս ամենը այն ապրանքներն են, որոնք կազմում են մարդու սպառողական նվազագույն զամբյուղը։ Իսկ դուք կարողանում եք այս մթերքները ձեռք բերել ձեր միջոցներով։